իրականության մեջ հենց փորձից ելնելով երբեմն պետք է լռել։ Հատկապես երբ որ զրուցակիցդ, որը փորձում է քեզ դժվար կացության մեջ դնել, այնպիսի բաներ է ասում, որ կարող է այդ հայտարարությունները իր դեմ շրջվել։ Այդ ժամանակ միգուցե ավելի լավ է լռել, որ այդ զրուցակիցդ ինքնա արտահայտվի մինչև վերջ։ Գիտեք, Թուրքիայում էլ են կան որոշ գործիչներ, որոնք հասկանում են։ Վերջերս Թուրքիայի նախագահ Գյուլը ասաց, որ լավ է լուրջ դիվանագիտություն վարել։ Կարծեմ դա ուղված է հենց նրանց, ովքեր այդքան սիրահար են հայտարարություններ անելու։ Թուրքական կողմից քանակը շատ մեծ էր, գրեթե ամենուր։ Ես հիմա ուզում եմ նորից խնդրեմ Գոհար Իսկանդարյան, Իրանագետ, սակայն մինչ հարցս ձևակերպելը կխնդրեի պարոն Բեկարյանը մեկնաբաներ, իսկապես այդ հայտարարությունները մենք էլ ենք լսել, որ արտաքին գործերի նախարարությունը հաճախ հապաղում է կամ դանդաղում է իր արձանագրությունների մեջ, կցանկանայինք Փորձենք ամփոփիչ խոսքեր։ Շնորհակալություն։ Իրանի Իսլամական Հանրապետությունը վերջերս հայտարարությամբ էր հանդես եկել, որի մեջ նա նշում էր, որ ցանկանում է մասնակցել Ղարաբաղյան հակամարտության կարգավորման գործընթացին և տարածիորեն 2 օր առաջ Ադրբեջանը պաշտոնապես իր համաձայնությունը տվել է, կցանկանային իմանալ Հայաստանի դիրքորոշումը։ Շնորհակալություն։ Ես կարող եմ ասել, որ այո, Իրանը ցանկություն է հայտնել օգնել, աջակցել Ղարաբաղյան հիմնախնդրի կարգավորման գործընթացին, եւ դա միանգամայն ողջունելի է, եւ նաեւ գնահատելի է այն հավասարակշիռ մոտեցումը Իրանի, որը դրսեւորել է տարիներ շարունակ Ղարաբաղի հիմնախնդրի վերաբերյալ։ Պարոն նախարար, անդրադառնանք մեկ այլ պնդման, որը միշտ կար ասպարեզում, թուրքական կողմը պնդում էր, որ արձանագրություններում չկա Ղարաբաղի մասին հիշատակում, այո, սակայն տարածաշրջանում խաղաղության և կայունության հաստատման մասին համապատասխան դրույթը պետք է դիտարկել այդ համաստեքստում, և պնդումների մեջ մտնում էր նաև այն, որ հետևաբար պետք է հասկանալ, որ Ղարաբաղի հիմնախնդիրը պիտի լուծվի հայ-թուրքական հարաբերությունների բարելավման հետ զուգահեռ, միաժամանակ և այլն։ Փորձենք այս հարցի շուրջ վերել հասցնել վերջակետի ուղակի։ Եթե մեկը ցանկանում է իր շենքում ապրող հարևանի հետ հարաբերությունները կարգավորել կամ նորմալ հարաբերություններ ունենալ, չի նշանակում, որ շենքի բոլոր խնդիրները պետք է լուծի կամ թաղամասի բոլոր խնդիրները պետք է լուծի։ Եվ եթե այդ տրամաբանությունից ելնենք, ուրեմն պետք է մենք էլ թուրքերին ասենք, գիտեք, լուծեք ձեր հարցերը Կիպրոսի հետ, քրդական հարցը լուծեք, քրդական հարցը լուծեք, բազմաթիվ այլ հարցեր, հետո կանդրադառնանք հայ-թուրքական հարաբերությունը։ Այդ տրամաբանությամբ կարող ենք Աֆղանիստանից մինչև Սուդան կամ աշխարհի այլ հարցերը միաժամանակ լուծում պահանջել։ Չեմ կարծում, որ դա տրամաբանական մոտեցում է։ Շնորհակալ եմ։ Խնդրեմ Արտակ։ Արտակ Շաքարյան, թուրքագետ։ Պարոն նախարար, ամեն դեպքում ուզում եմ անդրադառնանք այս հարցին։ Թուրքիան բազմիցս ինքն առաջադրվել է որպես ԳԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ։ Ադրբեջանը նույնպես քանիցս փորձել է Թուրքիային, ասեմ, խցկել ԳԱՀԿ Մինսկի համանախագահների կազմը։ Ինչպիսին է պաշտոնական Երևանի արձագանքը, արդյոք Թուրքիան կարող է հավակնել։ Շնորհակալություն։ Դա բացառված է, և բացատրությունները բազմիցս տրվել են թե Հանրապետության նախագահի կողմից, թե արտաքին գործերի նախարարի կողմից։ Պարոն նախարար, մենք փաստորեն եկանք հայ-թուրքականից, բայց իրականում թե եթերաժամանակը չեն թույլ տալիս այսօր քննարկել այն ողջ լայն շրջանակը հարցերի, որոնք կան մեր արտաքին քաղաքականության հետ կապված, բայց հնարավոր չէ խուսափել հարցից, ինչ վերաբերվում է այսօրվա իրավիճակին Ղարաբաղյան հիմնախնդրի կարգավորման գործընթացի իմաստով, և մասնավորապես վերջին շրջանում մենք տեսանք Ադրբեջանի կողմից բավական կոչեր, նաև հայտարարություններ Մինսկի խմբի համանախագահների կողմից, մինչև անգամ Միացյալ Նահանգներին դուրս թողելու կամ նման հաշ շոշափելու հետ կապված։ Հետ փորձենք անդրադառնալ հիմնախնդրի կարգավորման գործընթացին այսօր։ Ինչ վիճակում են գտնվում, ինչ հանգրվանում։ Գիտեք ինչ, դա նորություն չէ, որ Ադրբեջանը քննադատում է ոչ միայն Հայաստանին, այլ նաև ժամանակ առ ժամանակ երանախագահներին, ժամանակ առ ժամանակ քննադատում է Միացյալ Նահանգներին, Ռուսաստանին, Ֆրանսիային, պատահում է Եվրոմիությանը և անգամ իրենց մտերիմ դաշնակից Թուրքիային։ Ուղղակի այն ձախողումները, որը Ադրբեջանը ունի, այն տապալված քաղաքականության մեղավորները փնտրում Ադրբեջանը և փորձում է բարդել ինչ-որ ուրիշների վրա այդ
բաց թողումները։ Ինչ վերաբերվում է գործընթացին, ապա գործընթացը ընթանում է իր հունով։ Լավ։ Շնորհակալ եմ, պարոն Արվանյան։ Շնորհակալություն ձեզ այսօր մեր տաղավարում լինելու, մեր հյուրը լինելու համար, առավել եւս հաշվի առնելով այն հանգամանքը, որ այսօր իրական քաղաքականություն հաղորդաշարի Անդրանիկ թողարկումն էր, եւ մեզ համար նույնպես շատ էական էր ուղղակիորեն առաջի դեմքով արտաքին գործերի նախարարի միջոցով փորձել ճշտել մի քանի հարցեր։ Ափսոսում եմ շատ, որ ուղղակի մեր եթերաժամանակն է սահմանափակ, եւ բավականաչափ մեծ քանակով հարցեր ուղղակի դուրս մնացին այսօրվա եթերային հնարավորությունից։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել մեր գործընկերներին, երիտասարդ առաջնորդների, դպրոցի շրջանավարտներին։ Նորից ունենալու ենք հնարավորություն հանդիպելու այս տաղավարում, իսկ ուղղակի որպես ամփոփում այսօր ավարտում ենք առաջին թողարկումը իրական քաղաքականության հրոստածրագրի, հանդիպելու ենք հաջորդ շաբաթ նույն օրը նույն ժամին, եւ միաժամանակ նշենք, այսօր եղան հարցեր, որոնք դուրս մնացին մեր ուշադրությունից. հարևաններ, հարաբերությունները հարևանների հետ, հարաբերությունները ուժային կենտրոնների հետ, մեր դիվանագիտական գործիքների օգտագործման հնարավորությունները ներառյալ խորհրդարանական եւ հանրային դիվանագիտության։ Այս ամենին ինչու ոչ նաեւ ակտիվությունը Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության եւ միևնույն նախաձեռնողականությանը, ընդհանրապես Հայաստանի արտաքին քաղաքական նախաձեռնողականությանը անդրադառնալու ենք հետագայում եւս ունենալու ենք առիթ եւ հնարավորություն։ Շնորհակալություն ուշադրության համար, ցտեսություն։